Հայաստանի արդաքին կորդոս նախարարությունը խստորեն գթադաբարդե Ադրբեջանի գողմեն Լեռնային Ղարաբաղի առաջնորդներուն Արգաթի Ղուգասյանի, Պագո Սահակյանի, Արայիկ Հարությունյանի, Դավիթ Իշխանյանի, Ռուբեն Վարդանյանի եւ այլոց ձերբակալությունները։ Չնայած Լեռնային Ղարաբաղի ներգացուցիչներուն հետ երկխոսության հայերու իրավունքները հարգելու եւ պաշտպանելու տարածաշրջանի մեջ խաղաղություն հաստատելու վերաբերյալ Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաներու հայտարարություններուն Ադրբեջանի իրավաբահ մարմինները կշարունակեն գամայական ձերբակալություններ։ Հայաստանի հանրապետությունը կցերնարգե բոլոր հնարավոր քայլերը աբորինապար ձերբակալված Լեռնային Ղարաբաղի ներգացուցիչներու իրավունքները միջազգային թատական ադյաններու մեջ պաշտպանելու համար։ Նաև գոչ կնեն միջազգային գործընկերներուն հետամուտը լալու մինչ օրս Ադրբեջանին ուղված բոլոր Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքներու եւ անվտանգության պաշտպանության վերաբերյալ իրենց ուղերձներուն եւ խնդիրը հասցեակրելու թե Ադրբեջանի հետ երկկողմ հարաբերությունների դիրույթին, թե դարբեր միջազգային ադյաններու մեջ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան ընդունեց նախարար Կաթրին Կոլոնան, ողջունելով նախարարին գլխավորած պատվիրակությունը Հայաստանի մեջ։ Վարչապետը նախ շնորհակալություն հայտնեց Ֆրանսային եւ նախագահ Մակրոնին, ինչպես նաեւ նախարարին այս դժվար ժամանակներուն Հայաստանի կողքին ըլլալու եւ նաեւ Լեռնային Ղարաբաղի մեջ ցեղային զդումներու վերաբերյալ հստակ դիրքորոշում արտահայտելու համար։ Ֆրանսայի, Եվրոպայի եւ արտաքին գործերու նախարար Կաթրին Կոլոնան վարչապետին փոխանցեց նախագահ Էմանուել Մակրոնի ողջույնները։ Այցելությունը պարզապես հերթական դրսևորումն է այն բարեկամության, որ Ֆրանսան գտած է Հայաստանի նկատմամբ եւ բարեկամութենեն անցին, նաեւ համերաշխության դրսեւորում։ Ֆրանսայի արտաքին գործոց նախարար նաեւ հավելած է, որ Հայաստանի համար Ֆրանսան նախադեսած է 12.5 միլիոն եվրոյի մարդասիրական օգնություն։ Կաթրին Կոլոնան վստահեցուցած է, որ այդ օգնությունը պիտի շարունակվի, եթե ադոր գարիքը ըլլա։ Փարիզ համաձայնած է պայմանագրեր կնքել Հայաստանին ռազմական միջոցներ մատակարարելու վերաբերյալ, Երևանի մեջ հայտարարեց Ֆրանսայի արտաքին գործոս նախարար Կեթրին Կոլոնան։ Ֆրանսան իր համաձայնությունը տվավ Հայաստանի հետ ապակա պայմանագրերու կնքման, որոնք թույլ կտան ռազմական միջոցներ մատակարարելու Հայաստան, որպեսզի անգարենա ապահովել իր պաշտպանությունը։ Հայաստանի արտաքին գործոս նախարար Արարատ Միրզոյանի հետ բանակցություններեն հետո լրագրողներուն ըսավ Կաթրին Կոլոնան. Ֆրանսան շատ սկոմբիդի լա մեր բարեկամ երկրի Հայաստանի տարածքային ողջականության նկատմամբ ըսավ Կոլոնան։ Ամերիկայի Պետական Քարտուղարության խոսնակի առաջին տեղակալ Վեդանտ Փաթել ջեբազրույցի ընթացքին անդրադարձավ Հայաստանի կողմեն Հռոմի գանունատության վավերացման, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման եւ Լեռնային Ղարաբաղի մեջ միջազգային երկարաժամկետ դիտորդական առաքելություն դեղագայելու թեմաներում։ Փաթել շեշտեց, որ Հռոմի գանունատության վավերացումը յուրաքանչյուր երկրի իրավունքն է։ Փաթել նաեւ շեշտած է, որ Ամերիկան շարունակելու է շփումները Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարության հետ ամենաբարձր մակարդակով հասնելու արժանապատիվ և դևական խաղաղության։ Պատելի խոսքով Ամերիկան կշարունակե գողմը լալ Լեռնային Ղարաբաղ ավելի երկարաժամկետ դիտորդական առաքելություն ուղարկելուն։ Պատասխանելով Միացյալ Ազգերու գազմագերպության դիտորդական առաքելության այցելության եւ անոնց տված եզրակացության այն մասին, թե իրենք չեն տեսած քաղաքացիական ենթագառուցվածքներուն կամ մշակութային գառույցներուն հասցված վնասներ, Պատել նշած է հետեւյալը. «Մենք անշուշտ կքննադենք ՄԱԳ-ի խոսնակի այդ մեկնաբանությունները, սակայն այդ չի փոխեր այս առնչությամբ Միացյալ Նահանգներու տեսակետը. Մենք կշարունակենք ենք հավատալ ՄԱԳ-ի այցելության լույսի ներքո, որ ուժեղ անհրաժեշտություն կա Լեռնային Ղարաբաղ ավելի երկարաժամկետ անկախ և միջազգային դիտորդական առաքելություն ուղարկելու»։ Եվրոպայի խորհրդարանին մեջ դեղի ունեցավ քննարկում իրավիճակը Լեռնային Ղարաբաղի մեջ Ադրբեջանի հարձակումեն հետո եւ Հայաստանի դեմ շարունակվող սպառնալիքները թեմայով։ Քննարկումը բացավ Եվրամիության խորհրդի ներկայացուցիչ Պետական քարտուղար Սպանացի Պասկուալ Նավարո Ռիոս։ Ան հիշեցուցած է, որ Եվրամիությունը դադարեց սեպտեմբեր 19-ին Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի սկսած ռազմական հարձակումը։ Պատգամավորները իրենց ելույթներով գոչրած են բաժանմիջոցներ գիրարկել Ադրբեջանի նկատմամբ, նաեւ բնդած, որ Լեռնային Ղարաբաղեն բռնի հանվածները պետք է իրավունք ունենան անվտանգ վերադառնալու իրենց դուներ և կգնգալեն Եվրամիության առաքելության այցելությունը Ղարաբաղ։ Փանացևի քվեարկությունը նախատեսված է 5-7 օր։ Եվրոպայի խորհրդարանի իրավիճակը Լեռնային Ղարաբաղի մեջ Ադրբեջանի հարձակումեն հետո եւ Հայաստանի հասցեին շարունակվող սպառնալիքները թեմայով քննարկման ժամանակ ֆրանսացի պատգամավոր Նատալի Լուազոն դադարեց ամիսներ շարունակ Եվրոպայի բացակայությունը, երբ Լեռնային Ղարաբաղի մեջ հայերը շրջափակված էին, սովի մատնված եւ ի վերջո ենթարկվեցան Ադրբեջանի հարձակումին։ Իհարկե, այն երկիրը, որ պատասխանատու է ցեղային զտման համար, Ադրբեջանն է, այն պետք է պատասխանատվության ենթարկվի եւ Ալիևի վարչագազմին դեմ բաժանմիջոցներ պետք է
սահմանվին։ Եվրոպական միջնորդությունը եւս ցախողած է, քանի որ այն չեզոք մնաց։ Նշաձել Ուազոն եւ հիշեցուցած, եթե անարդարության ժամանակ չեզոքություն կբաբանես, կնշանակե թե հարցագողի գողմ անցած ես։ Ուազոն հիշեցուցած է նաեւ, որ Եվրախորհրդարանը բազմիցս նշաձել Լեռնային Ղարաբաղին սպառնացող վտանգներու մասին, սակայն ոչ մեկ կորզնական քայլ չձեռնարկվեցավ ադոմ կանխելու համար։ Եվրոպայի պատգամավորը նաեւ զգուշացուցած է Ադրբեջանի եւ Թուրքիո կողմեն Հայաստանին սպառնացող վտանգներու մասին։ Մենք պետք է պաշտպանենք մեր բադիվը եւ Հայաստանը, եզրափակած է Ուազոն։ Եվրամիությունը պետք է վերանայի Ադրբեջանի հետ հարաբերությունները, հայտարարած է Եվրախորհրդարանի պատգամավոր Մարինա Գալյուրան։ Ադրբեջանի հարձակումեն հետո Լեռնային Ղարաբաղի մեջ ստեղծված իրավիճակին եւ Հայաստանի դեմ շարունակվող սպառնալիքներուն վերաբերյալ քննարկման ժամանակ Ալիևի վարչագազմին համար անհապաղ հետևանքներ պետք է լան, ասաց Գալյուրան։ Այսօր հանձնաժողովը պետք է հստակ հասկացնե, որ Ադրբեջանի գործողությունները սկսած ռազմական գործողությունները ներչացած Լեռնային Ղարաբաղի բնակչության բռնի դեղահանմամբ, որը փաստացի ցեղային զդում է, ընդունելի չեն, հայտարարած է Մարինա Գալյուրանտ։ Եվրախորհրդարանի պատգամավորը ընդգծած է, որ այսօր Հայաստանին ավելի քան երբևէ անհրաժեշտ է Եվրամիության էական, քաղաքական և նյութական աջակցություն։ Ժամանակն է արդիականացնել Հայաստան-Եվրամիություն համաբարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը և սկսել քննարկելու Հայաստանի հետ վիզային թռությունը թյուրացնելու հարցը։ Հայաստանին պետք է հստակ եվրոպական հեռանգար դրվի ավելի երկարաժամկետ հեռանգարով, ասաց է Մարինա Գալյուրանտ։ Փարիզի քաղաքապետական խորհուրդը միացայնությամբ ընդունեց Լեռնային Ղարաբաղի հայերուն Փարիզ քաղաքի պատվավոր քաղաքացիություն շնորհելու վերաբերյալ բանաձև։ Այս մասին հայտնեցին Ֆրանսիայի մեջ Հայաստանի դեսպանադունեն։ Այս բանաձևով Փարիզի քաղաքային խորհուրդը դատաբարդեց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ Ադրբեջանի կորզած շարունակական հանցագործությունները, նաև սեպտեմբեր 19-ին սանցազերծված ռազմական հարձակումը և Արցախահայության դեմ իրականացվող ցեղասպանական գործընթացը։ Ի հաստատում Փարիզի կողմեն Լեռնային Ղարաբաղի ժողովրդին դրամատրվող աջակցության շարունակականության նշված բանաձևի համաձայն Արցախահայության խորհրդանշական ձևով գշնորվի նաև Փարիզի պատվավոր քաղաքացիություն, ասված է Ֆրանսիայի մեջ Հայաստանի դեսպանադան հաղորդակցության մեջ։ Սյունիք հասած է Իրանի Իսլամական Հանրապետության կողմեն Հայաստան ուղարկված մարդասիրական փերը նախադեպված Լեռնային Ղարաբաղեն բռնի դեղահանված անձերուն համար։ Նշված է, որ 60 տոն մարդասիրական օգնության բեռնադարներում մեջ սնունդ, դակ, ծածկոցներ և չերուցիչներ են։ Սյունիքի մարզվետ Ռոբերտ Ղուգասյանը ընդունած է Հայաստանի մեջ Իրանի Իսլամական Հանրապետության նորանշանակ արտագարգ և լիազոր դեսպան Մհդի Սուբհանին։ Ռոբերտ Ղուգասյանը շնորհակալություն հայտնած է այցելության և նաև մարդասիրական օգնության համար, հույս հայտնելով, որ հետագա հանդիպումներում կկարողանան խոսել այլ ծրագիրներու համագործակցության և զարգացման նախաձեռնություններու մասին։ Հանդիպան մասնակիցները քննարկած են նաև երկուստեք հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր, որոնք կվերաբերին տնտեսության, անվտանգության և ենթակառուցվածքներու զարգացման։ Մհդի Սուբհանին նշած է, որ Իրանի կողմեն մարզի մեջ կատարվող շինարարական և այլ աշխատանքներու մեջ կծկտին աշխատանքի ընդունիլ նաև բռնի դեղահանված անձերը, լուծելով անոնց աշխատանքի հարցը։ Վենետիկի մեջ մարդադար հանրագարկի արգածին պատճառով առնվազն 21 անձ զոհված է, ևս 15-ը վիրավորված, թեպքը 3 երեկոյան պատահած է Վենետիկի մայր ցամաքային հատվածին վրա։ Զբոսաշրջիկներ տեղափոխող հանրագարկը ճեղկած է արգելաբատ նեշը և 10 մետր բարձրութեն են ինգած է երկաթուղիին վրա, կհաղորդվի, որ հարված են, հետո հանրագարկը անմիջապես փրնգած է։ Ցեզի հետ էր Անի Զեյդունցյանը։